Դեր ես էի վերջին օրերին մշտապես խոսում է ապօրինի հարստացման քրեականացման վերաբերյալ, նաև նախ խոսենք հենց հարստացման մասին։ Հիսուսն իր աշակերտներին ասել է. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ հարուստը դժվարությամբ կմտնի երկրի արքայությունը, ավելի հեշտ է, որ պարանը ասեղի ծակով մտնի, քան թե հարուստը Աստծո արքայությունը»։ Խնդրում եմ պարզաբանել այս խոսքը ներկայիս իրականության քողի ներքո։ Իրականում, երբ որ մենք ավետարանի լույսի ներքո նայում ենք հարուստներին և առհասարակ այս երևույթին և կոնկրետ նշված այս հատվածին, որտեղ որ Քրիստոս հատուկ ընդգծում է, որ հարուստները ավելի դժվարությամբ կմտնեն երկնքի արքայություն, այստեղ խոսքը հիմնականում գնում է նրա մասին, որ երբ որ մի երիտասարդ, հարուստ երիտասարդ եկավ Քրիստոսին, ցանկություն հայտնեց Քրիստոսին հետևելու, բայց պահանջը, որ Քրիստոս դրեց, այս զոհողության պահանջը, որ Քրիստոս դրեց այս երիտասարդի առաջ, իր համար անընդունելի էր, այսինքն պահանջը այն էր, որ գնա ունեցածդ վաճարի և իմ հետևից արի։ Քրիստոս բնականաբար բոլորին չէ, որ այս պահանջն է դնում, այսինքն պարտադիր պայման չէ, որ անպայման մարդը աղքատ լինի, որպեսզի կարողանա հետևել Քրիստոսին։ Պարզապես այս երիտասարդի պարագային կոնկրետ պայմանը դրվեց այն պարզ պատճառով, որովհետև երիտասարդը Քրիստոսին ասում էր, որ ես բոլոր պատգամները կատարում եմ, բոլոր պատվիրանները պահում եմ, ինչ է ինձ պակասում։ Հետևաբար վերջին բանը, որ Քրիստոս ընդգծեց և երիտասարդին առաջարկեց, այդ էր, վաճառիր ունեցվածքդ և արի իմ հետևից, եթե իրապես սիրում ես ինձ, որովհետև պատվիրանները դու կարող ես պահել մեխանիկորեն, ձևապաշտորեն, կարող ես պատվիրաներն ու օրենքները պահել մարդկանց ցույց տալու, թե ինչքան դու բարեպաշտ և օրինապահ մարդ ես, բայց եթե իրապես անկեղծ սեր ունես իմ հանդեպ, Քրիստոսի հանդեպ, ուրեմն ունեցածդ վաճառիր։ Եվ բնականաբար երիտասարդը չի գնում այդ քայլին և հետևաբար դրան հաջորդում է Քրիստոսի պատգամ, որ հարուստները դժվարությամբ կմտնեն երկնքի արքայություն։ Խոսքը նրա մասին է, երբ որ հարստությունը դառնում է մարդու համար կրապաշտության առիթ։ Ինքնին հարստությունը վատ բան չէ ըստ երևույթին, ինչպես որ ավետարանից ենք մենք տեղեկանում, բայց վատ է այն, երբ որ մարդու համար հարստությունը փոխարինում է Աստծուն, հարստությունը դառնում է արժեք, բարոյական արժեք, և արդյունքում մարդը դրանից այն կողմ այլևս աշխարհում ոչինչ չի կարողանում տեսնել ու ճանաչել։ Ու բնականաբար Քրիստոս բազմաթիվ անգամներ ավետարանում է սովորեցնում և հիշեցնում, որ մամոնային և Աստծուն միաժամանակ ծառայել չեք կարող։ Ուրեմն այն ամենը, այն ամբողջ հարստությունը, որ այսօր աշխարհում տրված է մեզ, այդ ամեն ինչը պատկանում է Աստծուն։ Կախված է նրանից, թե մենք ինչպես ենք վերաբերվում այդ հարստությանը։ Դա նայում ենք որպես կուտակելու առիթ, զավթելու և կուտակելու առիթ, թե տիրանալու և դա բաշխելու, բարիք գործելու։ Հետևաբար Սուրբ Գիրքը մեզ հստակ օրենտալիս այս գիտակցումը, որ այն ամենը, ամբողջ հարստությունը, որ աշխարհում տրված է մեզ մարդկանց, դա մեր սեփականությունը չի։ Եվ մարդը արդար է ու ճիշտ, եթե կարողանում է այդ հարստությունը օգտագործել բարիք ստեղծելու համար և ոչ թե պարզապես կուտակելու։